Վայ, սա Maltesers կոնֆետների մի ամբողջ դույլ է։ Բայց սպասեք մի րոպե։ Նայեք դրան։ Մայքը մի ամբողջ դույլ ունի։ Իսկ Ինիդը հսկայական դույլ։ Օ, Աստված իմ, անհավատալի է։ Սկսենք Wednesday-ից։ Ինչու է իմն ամենափոքրը։ Ես գիտեմ։ Ես հատուկ խողովակ ունեմ։ Ես կարող եմ ներծել բոլոր քաղցրավենիքները և նույնիսկ ձեռքերս չկեղտոտել։ Հեշտ և համեղ։ Հիանալի է։ Մայք, քո հերթն է։ Լավ, իմ հերթն է։ Ես նույնպես ինչ-որ բան ունեմ։ Նայեք դրան, սահիկներով հիանալի բան է։ Ես կկարողանամ արագ ուտել բոլոր Maltesers-ները։ Դա անչափ հետաքրքիր կլինի։ Թույլ տվեք ցույց տալ ձեզ, ես մի հսկայական սահիկ եմ հավաքել։ Հիմա մենք Maltesers կոնֆետները դնում ենք այստեղ։ Եվ տեսեք, թե ինչպես է այն գնում։ Սա այնքան զվարճալի է։ Վաու։ Եկեք փորձենք այն։ Յամ։ Եկեք նորից անենք։ Օ, դա հանճարեղ է։ Հիանալի է։ What was that? Յամ, յամ, յամ։ Ինչքան լավն է։ Օ, կարծես թե վերջ։ Մի փոքր տխուր է իհարկե, բայց Ինիդի հերթն է։ Դե, արի։ Այո, ես կփորձեմ այն։ Դրանք այնքան հսկայական են։ Ինչ համեղ է։ Ինչ։ Ուզում ես կիսվեմ։ Քեզ հետ։ Հա, ոչ մի դեպքում։ Սա իմն է։ Ես հաստատ կիսվելու տրամադրություն չունեմ։ All right. Լավ։ Ես ինքս կվերցնեմ բոլոր Maltesers-ները։ Մեզ պետք է սեղանի վրա ճիշտ անցք բացել։ Այն ժամանակ ես կհաջողեմ։ Օգտագործելով մեր հրանետը, այրելով այն և... Ահա, և վերջ։ Ինչ։ Ո՞ւր է իմ կոնֆետը։ Wednesday! Դու ամբողջը կերել ես։ Ինչպե՞ս կարող էիր։ Դու պետք է կիսվեիր։ Կարող ես սա վերջացնել։ Վաու, ինչ փոքր փաթեթ է փաթիլների։ Օ, Wednesday-ն ունի սովորականը, իսկ Ինիդը հսկայականը։ Նայեք դրան։ Հսկա փաթիլների տուփ։ Անհավատալի է։ Մայք, մենք կսկսենք քեզնից։ Ես մի հանճարեղ միտք հղացա։ Ես կարող եմ փաթիլներ ուտել փոքր սեղանի շուրջ, փոքր ափսեից։ Եկեք լցնենք այն մեր ամանի մեջ։ Դա այնքան հանճարեղ է, չէ՞։ Առաջինը մենք լցնում ենք փաթիլները։ Հետո մի քիչ կաթ ենք լցնում վրան։ Սա իսկապես շատ համեղ է լինելու։ Մենք պետք է փորձենք այն, որքան հնարավոր է շուտ։ Գնում ենք գդալով։ Յամ։ Բայց փոքր ուտելիքը արագ է վերջանում։ Օ, դադարեք ծիծաղել։ Ես կմաքրվեմ և Wednesday-ի հերթն է։ Իհարկե, ես արդեն պատրաստել եմ ինձ համար ափսե և գդալ։ Լցնում ենք փաթիլները ամանի մեջ, ավելացնում մի քիչ կաթ։ Կատարյալ է։ Ձեռք։ Ես չեմ ուզում ձեռքերս կեղտոտել։ Օ, ինչ համեղ է։ Դրանք լավն են, թեև գունավոր են։ Օ, Աստված իմ։ Ես էլի եմ ուզում։ Շնորհակալություն, ձեռք։ Հաջողություն։ Ինիդ, քո հերթն է։ Let's go! Հիանալի է։ Ինչպե՞ս կարող եմ ուտել այս հսկայական տուփը։ Ճիշտ է, ես մի հանճարեղ միտք հղացա։ Ես հիմա կգամ։ Օ, սպասեք ինձ։ Was that? Դե, լոգարանը հաստատ ինձ կսազի։ Ես հսկայական աման չունեմ, բայց ունեմ հսկայական լոգարան։ Կաթը լցնում ենք հենց այնտեղ։ Ես հաստատ բավականաչափ ունեմ ամբողջ լոգարանը, մինչև վերջին կաթիլը լցնելու համար։ Եվ հիմա մենք կարող ենք մեր փաթիլները դնել այնտեղ։ Ինչ գեղեցիկ և գունավոր են դրանք։ Հիանալի է։ Դրանք այնքան շատ են։ Եվ հիմա մնում է միայն, որ ես լողամ այնտեղ։ Եկեք մտնենք։ Օ, այո։ Մենք կարող ենք լոգանք ընդունել և թարմանալ։ Օ, իմ բադիկ։ Okay. Եկեք չխեղդվենք և հագնենք այն։ Հետաքրքիր է։ Սա այնքան լավն է։ Բադիկ, ուզում ես, փորձիր։ Օ, ինչ փոքրիկ պքաբլիթ է։ Այն ավելի փոքր է, քան Ուենսդեյի վաղենակը։ Ինիդն ունի սովորականը։ Իսկ Մայք ունի հսկայական պքաբլիթ։ Օ, Աստված իմ, Ուենսդեյը նորից ամենափոքր բաժինն ունի։ Դատարեք ծիծաղել։ Ես կսկսեմ առաջինը։ Իմ պքաբլիթն ավելի համեղ է, քան ձեր բոլորինը միասին վերցրած։ Մենք պարզապես տրորում ենք այն։ Ստացվեց։ Այն տափակ է դարձել։ Եվ հիմա ավելի մեծ չափսի է։ Համեղ է։ Ինձ իսկապես շատ է դուր գալիս։ Դե ինչ, կարծես թե սա է։ Հիմա Ինիդի հերթն է։ Ուռա! Իմ պքաբլիթը սպասում է ինձ, այն այնքան սիրուն է։ Նայեք իմ շուրթերին, դրանք այնքան գեղեցիկ են։ Մայք, ի՞նչ ես անում։ Ես քեզ չեմ համբուրում։ Ցավում եմ։ Փոշիացված շաքարը այնքան լավն է։ Իսկ հիմա պքաբլիթի ժամանակն է։ Օ, ինչ հիանալի է։ Ես ուզում եմ ամեն ինչ ուտել։ Յամ, յամ, յամ։ Դե, հիմա իմ հերթն է։ Իմ պքաբլիթն այնքան հսկայական է։ Մենք պետք է չափենք այն։ Հասկացա։ Մի միտք հղացավ ինձ մոտ, օ, ցավում եմ, Ուենսդեյ։ Ես չեմ ուզում կեղտոտվել։ All right, all right. Եկեք մի փոքր կտոր կտրենք։ Awesome. Ուոու, ինչ համեղ է։ Ես էլի եմ ուզում։ Մայք, դու պետք է շտապես։ Աղջիկները այնքան հոգնել են սպասելուց։ Օ, նրանք արդեն գնացել էին։ Դե, թող այդպես լինի։ Ինձ ոչ ոք պետք չէ, բացի իմ պքաբլիթից։ Այն կփոխարինի իմ ընկերներին և բոլոր ուտելիքները։ Ախ, ես չգիտեի, որ վերջս կգա։ Իմ սիրելի պքաբլիթը։ Օ, Մայքը վերջացրեց իր ուտելիքը 100 շերտից հետո։ Հիշո՞ւմ եք մեզ։ Անցել է 101 տարի, Մայք։ Օ, շնորհակալություն ինձ հետ լինելու համար։ Նոր հյուրասիրության հերթն է։ Որո՞նք են այս կոճակները։ Սա հետաքրքիր տեսք ունի։ Պետք է սեղմենք դրա վրա։ Ի՞նչ է կատարվում։ Օ, նայեք դրան։ Դա մի փոքրիկ շոկոլադե սալիկ է։ Օ, փոքրիկ ուտելիքը այնքան սիրուն է։ Եկեք փորձենք այն։ Համեղ է։ Ես սիրում եմ շոկոլադ։ Բայց ուրիշ ոչինչ չկա։ Իսկ եթե նորից սեղմեմ կոճակը։ Ինիդ, հիմա իմ հերթն է։ Սեղմում եմ կոճակը։ Վայ, դա շոկոլադ է, բայց այն միանշանակ ավելի մեծ է։ Հեռացնում ենք փաթեթավորումը, և ես պետք է շոկոլադը փոքր կտորների կտրեմ։ Դրա համար օգտագործում եմ իմ դանակը։ Այդպես ավելի լավ է։ Գիտեք ինչ։ Մի միտք հղացավ ինձ մոտ։ Ես կարող եմ պատրաստել իմ սեփական փոքրիկ դագաղը։ Այն լինելու է շոկոլադից։ Տեսեք, թե որքան սիրուն է այն։ Եվ հիմա ես ուզում եմ փորձել այն։ Տեսնենք։ Օ, վաու։ Սա համեղ է։ Ես կցանկանայի ինձ համար նման դագաղ ունենալ։ Մայք, քո հերթն է։ Ինչպես կասես, Ուենսդեյ։ Դե, ես ոչինչ չեմ տեսնում։ Ինչ որ բան թռչում է դեպի մեզ։ Օ, ոչ! Հսկայական շոկոլադե սալիկ! Այն տիեզերքից է։ Աղջիկներ, զգույշ եղեք։ Ահ, սուպը հենց նոր թռչում է երկնքից։ Օ, դա այնքան վտանգավոր է, փրկվեք։ Աղջիկներ, ի՞նչ պետք է անենք։ Գիտեք ինչ։ Մենք պետք է հանենք մեր վարսահարդարիչները և ուղղենք շոկոլադի վրա, որպեսզի այն հալվի։ Ձեր վարսահարդարիչները ոչինչ են իմ հրանետի համեմատ։ Այդպես ավելի լավ է։ Թաքնվեք անձրևանոցի տակ։ Սա այնքան հիանալի է։ Շոկոլադե անձրև։ Վաու։